Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Սուդի և գեղձիկի օգտագործումը ու դիտողոսի յուրացումը։ Սուրյական բանակը անհրաժեշտության բարակային բիլիչը հաբաղեր ընդփակոծել է թրքական բանակը, գսետը հանը։ Արդվին Արդահան Մայրուղի Սահարայի լեռնանցքին տեղի ունեցել է ցնահույս։ Թրամփը Էրդողանի հետ զրույցի ժամանակ հայտարարել է, որ Լիբիո մեջ անոր միջամտությունը միայն գվաթարացնե իրավիճակը։ Անկարան պատրաստ է իր լիբի հարցերազմական ճանապարհով լուծելու մինչև այս ամսվա վերջը։ Գոմիդասի գործունեության վերաբերող Արեմտահայ մամուլի բազմաթիվ անդրադարձներ դեղաթերվեր են մեկ քիրքի մեջ։ Գործն սկսած 2016 թվականի մայիսի 9-ին նախագահ Արմեն Աղափարամյանը իրավացիորեն առաջարկած է սահմանադրության նախագիծ։ Արեմտյան Հայաստանի համար սահմանադրության այս նախագիծը միացայն ընդունվեր է խորհրդարանի կողմէ, բացառությամբ մեկ անձի՝ խորհրդարանի նախագահ Արմեն Դեր Սարգսյանի։ Այս սահմանադրությունը, որը հիմնված է գիսանախագահական համագարկի վրա, այս բարակային խորհրդարանի խոսնակ Արմեն Դեր Սարգսյանը պետք է որոշումներ ու գայացման լիազորությունը գիսեր հանրապետության նախագահ Արմեն Աղափարամյանին հետ։ Այս հարցի երկրորդ փուլը շարունակվեցավ այն ժամանակ, երբ նախագահ Արմեն Աղափարամյանը առաջարկեց օրենք Սևրի պայմանագիրը վավերացնելու համար։ Սույն օրենքը ընդունվեցավ միացայն բացառությամբ մեկ քվեարկության, որ կպատկաներ խորհրդարանի նախագահ Արմեն Դեր Սարգսյանին՝ գեղց դիկտատուրա մաքթիրով։ Գտնվելով Ռուսաստանի մեջ այս անձը առանց հաշվի առնելու պայմանագրի վերջին էջերում նշված վավերացման կանոնները ուղղակիորեն ընդդիմացած է հանրապետության նախագահին, ենթարկելով դխրահարճակ վարչապետ Տիգրան Փաշապեզյանին կողմէ։ Երկու անձակիցներու համար ստեղծված իրավիճակը անդանելի էր։ Դխրահարճակ վարչապետ Տիգրան Փաշապեզյանը հրաժարականի իր նամակն ուղարկեց հանրապետության նախագահին 2017 թվականի մարտ 30-ին։ Հանրապետության նախագահ Արմեն Աղափարամյանը քանի մշտապ թվա մտորումները յետք 2017 թվականի մայիսի 31-ին ընդունեց Տիգրան Փաշապեզյանի հրաժարականը։ Դխրահարճակ Տիգրան Փաշապեզյանը, հերանալով իր ետևեն դարավ Արմեն Դեր Սարգսյանը ու քանի այլ պատգամավորներ և կառավարության անդամներ։ Այսպիսով 2017 թվականի հունիսին անոնքը սկսեցան ստեղծել Արեմտյան Հայաստանի մեկ այլ կառավարություն, որը ըստ էության հիմնված է Facebook-ի վրա, ակնհայտորեն չունենալով գործարանական կառուցվածք։ Այս այլախոհ խմբավորումը սկսեցավ իր առաջին գործողությունը։ Տիգրան Փաշապեզյանը ինքն իրեն վարչապետ հրճակել են և Ռադիկ Խամոյանին այսպես կոչված նախագահ նշանակել են յետք Արմեն Դեր Սարգսյանին և Արմենակ Հարմանդյանին, բաբանելով նախագահ Արմեն Աղափարամյանին թադաբարդեցին մահվան, որը իհարկե դարձավ քրեական հետապնդման առարգա։ Բացի Facebook-յան էջն, այս այլախոհ և հանցավոր խումբին կպատկանի Երևանի մեջ հիմնված Նոյան Դաբան գայքը և ցավոք վերջերս պարզվեցավ, որ նաև Ֆրանսայի Նոյան Դաբան էլեկտրոնային թերթը։ 2019 թվականի օգոստոսի 7-ին Երափելուրի հուշահամալիր Բանթեոնին մեջ Ասալայի մարդիկներու հիշադակին նվիրված արարողության ժամանակ Վասկեն Սիսելյանի ներկայությամբ նախագահ Արմեն Աղափարամյանը կանգնեցավ գեղձ նախագահ Ռադիկ Խամոյանին առջև և վսավանոր. «Թուք ստորագրեցիք իմ ահվան թադավճիրս, բայց հիմա ես կանգնած եմ դիմացդ, ինչ պիտի ընես»։ Ի պատասխան դխրահարճակ Ռադիկ Խամոյանը ոտքը բարձրացուց նախագահ Արմեն Աղափարամյանին հարվածելու համար, ով խուսափեցավ հարվածեն։ Վասկեն Սիսելյանը խնդրեց նախագահ Արմեն Աղափարամյանին, որ չպատասխանե այդ սատրանքին, այս կանով ամեն ինչ ավարտվեցավ։ Ի պատասխան Ֆրանսայի Նոյան Դաբանի կողմէ տարածված և այլախոհանցավոր խումբի կողմէ ստորագրված հոդվածին Արեմտյան Հայաստանի կառավարության ձևավորման 9-ամյագին առիթով 2020 թվականի փետրվար 4-ին նախագահ Արմեն Աղափարամյանը այս այլախոհ և հանցավոր խմբավորման հովանավորներուն գոչ արավ. «Ավելի արդացերն եղեք, երբ կուզեք աչակցիլ հանցագործերուն Արեմտյան Հայաստանի թեմ ուղված անոնց գործին»։ Անընդգծեց հետևյալը. «Այս վնասադու հովանավորներու կողմէ դրամատրված միջոցները, ինչպես նաև այդ հանցագործներու կողմէ ցերկ բերված և մեր ներքին ծառայություններու հայտնի քաղաքական և ֆինանսական աջակցությունը բավարար չեն Արեմտյան Հայաստանի պետական կառուցվածքին վնասելու և ոչնչացնելու համար»։ Նախագահ Արմեն Աղափարամյանը, վարչապետ Կարնիկ Սարգսյանը, Արեմտյան Հայաստանի կառավարությունը, Արեմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավորները և Արեմտյան Հայաստանի քաղաքական ամբողջ խավը գտադաբարդեն Արեմտյան Հայաստանի պետությունը ոչնչացնելու ուղված այս գործողությունները։ Այնուամենայնիվ, հագարակ բազմաթիվ փորձերուն 2004 թվականին ի վեր ոչ մեկ պետական ուժ, որ կղեկավարվի հանցավոր խումբերու կողմէ, չէ գրծած և չի կարողանալու վնասել Արեմտյան Հայաստանի պետական կառուցվածքին, ընդհակառակը Արեմտյան Հայաստանը համագարկված կերպով կամրաբնդ է։ Ջեյմս Ջեֆրին, Սուրյո մեջ Ամերիկա Միացյալ Նահանգներու հադուկ ներկայացուցիչը, իր ցայնը բարձրացուց Դամասկոսի, Մոսկվայի և Թեհրանի թեմ, ասելով, որ անոնք չեն գրնար ռազմական հաղթանակ գրանցել Սուրյո մեջ։ Ան նաև վսավ, որ Ուաշինգթոնը գսադարե Թուրքիային։ Սպուտնիկ Ֆրանսը ֆրանկո-սուրյական քաղաքագետ Բասեմ Թահանին խնդրեր է վերլուծելու իրավիճակը։
Եվ Ռուսաստանը Իրանն ու ասած գտնեն, որ իրենք չեն գտնար արավելության հասնել առանց մեզի հետ կամ Թուրքիո հետ փախման մեջ մտնելու, անոնք հասկանան, որ ժամանակն է վերադառնալու Ժնևի բանակցություններու սեղանին, լուծելու այս հակամարտության հարցը դիվանագիտական ճանապարհով։ Ջեյմս Ջեֆրին Սուրյո համար Միացյալ Նահանգներու հատուկ ներկայացուցիչ ամուրգը թվար փետրվար 13-ին։ Անկարա գտնվող Ամերիկա Միացյալ Նահանգներու դեսպանադան Թվիտերին միջոցով թողարկված հայտարարություններու մեջ դիվանագիտը դասեր է, որ Սուրյո կառավարությունը ու անոր ռուս եւ իրանցի աշնագիցները չեն գրնա ռազմական հաղթանակ գրանցել Սուրյո մեջ։ Անարիտ օգտագործեց շեշտելու, որ Միացյալ Նահանգները լիովին համաձայնության եկաձեր Թուրքիո հետ Սուրյո մեջ անոր ներկայության վերաբերյալ պաշտպանելու իր գենսական շահերը, ի թեմս փախստականներու ներահոսքին եւ ահաբեկչության թեմ պայքարին։ Նախորդին ան Անկարայի մեջ հանդիպել շարք մը թուրք պաշտոնյաներու հետ։ Ամբողջական հոդվածը գնահատել մեր գայքեն։ Արևմտյան Հայաստանի Արդահան նահանգի Սահարայի Լեռնածքին տեղի ունեցած ցյունահյուսին պատճառով երկու ժամ փակվել է անցքը։ Արդագարգ իրավիճակներու ծառայության եւ Ջանշին անձնագազմը անմիջապես մեկներեն աղետի վայր։ Ջանշին թիմերու երկու ժամ դեված չանքերու շնորհիվ փոխադրամիջոցներու համար ճամփան բացվել է, ուր կշարունակվի վերահսկողությունը։ Գաղորդվեր, որ ցյունահյուսին հետևանքով զոհեր կամ վիրավորներ չեն եղած։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը Թուրքիո ղեկավար Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ փետրվարի 15-ին ունեցած հեռախոսազրույցին հայտարարել է, որ Լիբիո մեջ անոր միջամտության շարունակությունը միայն գվաթարացն է իրավիճակը։ Այսօր մասին նշված է Սպիտակ տան փոխոսնակ Զաթիրի Գիրակ երեկոյան տարածած հաղորդակցության մեջ, գփոխանցե դասը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը շեշտել է, որ շարունակվող արդակին միջամտությունը Լիբիո մեջ միայն գխորացնե իրավիճակը, նշեց Թիրը։ Եթե Բաշար Ասադին հավատարիմ ուժերը չթաթարեցնեն Իդլիբի ուղությամբ իրենց հարձակումը, թրքական բանակցի վածբիդի լմը չամդելու արդեն հարաճի գա օրերուն։ Ստամբուլի մեջ հնչեցված իր ելույթի ժամանակ հայտարարել է Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը. Իդլիբի մեջ արգա ճգնաժամի հանկուցալուծումը հետևյալն է. Սուրիական վարչագազմը պետք է շուտափույթ կերպով թաթարեցնի հարձակումը եւ յետքաշեր զորքերը դեղակայելով զանոնք նախքին պայմանավորվածություններու հիման վրա նախանշված թիրքերուն։ Հակառակ բարակային մենք այդ հարցը գլուզենք մինչև փետրվարի վերջը։ Մենք ուրախ կլինենք, եթե հնարավորը լայթ հարցը լուծել մեր բարեկամներու օգնությամբ։ Պատրաստ ենք նաեւ միայնակ թիմելու այդ գործողություններուն, գահայդարարեր Թուրքիո նախագահը։ Թերթաբադում մամուլի անդրադարձները Գոմիդաս վարդապետի մասին քրքին մեջ մեկտեղված են Գոմիդասի Բոլսո եւ Հարագից Խավարներու մեջ, ինչպես նաեւ Եգիպտոսի մեջ ծավալված կորձունեության առաջին շրջանի մասին Արեմդահայ օրաթերթերու եւ Բարբերաթերթերու արձագանքները։ Արմեն Պրեսի հաղորդմամբ քրքին շնորհանդեսը զոր գազմեր է ֆրանսահայ երաժշտակետ Արմինե Գրիգորյանը դեղի ունեցավ փետրվարի 15-ին Գոմիդասի Թանկարան ինստիտուտին մեջ։ Անդրադառնալով աղբյուրներուն, Գրիգորյանը շեշտեց, որ թրքական արխիվներու մեջ գրեթե դեղեկատվություն չկա, անկամ որևէ մամուլի արձագանք, թարգմանություն չկա, եւ խոստովանեցավ, որ քրքը գազմելը բավական բարդ է, քանի որ երկար ժամանակ պահանջվեր է ծանոթակրություններու համար։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք Սասուն համույթ։ Դանգալա մանգալա գկելաս այլոտի արջա, հաստատնցի կսիրա ջանլոտի արջա։ Ես Ալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։